Առաջին անգամ կատարեք ձեր գնումները online. Online supermarket Ձեշտանը. SAS.am. Ողջույն բոլորին, դուք դիտում եք այս սուպերստարի օրագիրը։ Մի քանի օր եւ դուք ականատես կլինեք 4-րդ գալա համերգին, իսկ ինչ է պետք դրա համար։ Նախ եւ առաջ փորձ, պար, բեմադրություն, շորեր, գրիմ, մազեր, երկս պատրաստ է, հա, մի խոսքով այս ամենը։ Ջան, նայ ձերքի հետ ստեղ մի պահի, որտեվ առանց այդ էլ երբ որ նստած ես, տարածությունը, որ դու բեմում զբաղեցնում ես, արդեն փոքրանում է, լավ։ Ջանացի, որ գոնե հնարավորինս չափ չեմ ասում այս վիճակները լինի, բայց կարողանաս ինչ որ ձև, էս արդեն փոքր է, լավ, ու մեջ գտել, գնալով որ երկով տարում ես, կամաց-կամաց լխկում ես, այսպես փոճուրանում ես, մեծ մնա, աթոռի մեջ է թող, լավ, ասենք էս ձերքդ ստեղ դրած շատ լավ է, մյուսը ստեղ բռնած, թեկուզ կարող ես ինչ-որ բաներ անում ես ձերքով, բան մի սենց իրար վրա դի, հասկացա, հիմա բերմեր ձերքդ այստեղ էի դնում, շատ սենց խղճուկ կրակ ինչ-որ վիճակ է, ու մեջ կհիշի, հիշի, որ ուղիղ պայս զգացմունքների մասին չենք խոսում, որովհետև այս երգերը չի կարող առանց զգացմունքային լինի, եթե նվիրվում է մայրերին։ Մենակ շատ եմ խնդրում, մի լխկի։ Կարևոր ինքդ գիտակցես, որ ինչքան կարևոր երգ է, լավ, ու չկա նենց մարդ, որ չհուզվի մայրիկի մասին երգ լսել։ Արաքսիա ջան, ամենակարևորը դու պիտի կանգնաս դինես բեմում ու պիտի կանգնաս դինես հզոր։ Մի փոքրացի, մեծ մնա, մեծ, ընդեղ մնա, այն վերևները, այտենց։ Արաքսիա ջան, մենակ մի բան պիտի հիշես, փորձիր քո կերպարը միշտ մնա վերևում, դու վեհ լինես, յուրաքանչյուրիցս ավելի բարձր լինես, հասկանում ես, այդ գայսա քո կորպուսի պահելա ձևից, այս ամեն ինչից, հիմա ձերքերը չեմ ասում, ասենք, ինչ որ, լավ, մենակ այդ է, որ զգաս ինչ ասում ու փոխանցես ինձի, ուրիշ բան չունենք անելու։ Ուղիղ մենակ երգն է։ Անայ ջան, ինքը երգը ասելիքով երգ է, չէ, ինչ, ոնց կարող է մարդ իրա, ես եկիտես մայրիկիդ համար երգես, չի կարող պատա էմոցիա չլինի մեջը, լավ, յուրաքանչյուրս մեր մայրիկի համար պիտի նենց երգենք, որ վերաբերվի բոլոր մայրերին, լավ, ամենա մեր բուն խնդիրը մեջ կտա, որտև քո միմիկան բանը դու աշխատացնում ես, ու հիշի, անընդհատ հիշի, ես հիմա ոնց եմ ստե կանգնած, թող ես քո տեսիլք լինեմ, լավ, միշտ պատկերացրու երկելուց ես ստեղ կանգնած եմ, իմ ձերքս միշտ պատկերացրու ես ստեղ եմ, բեմում էլ զգա, որ ես ստեղ եմ։ Դավա, տրամադրություն կա, ես ավելի ոնց որ քեզի մանա։ Հա, երկի բարերի վրա եմ հիմնական աշխատել, բեմականացումը կմտածեմ։ Բեմականացումը որն է, այսինքն կերպար է։ Նայ, այն մասերը, որ ասում է դանլա։ Հասնում եմ։ Պամ պամ, ինչո՞ կտրուկ բան։ Պամ պամ։ Հա, զգացի՞, մամա միայն տեսել ես, ինչ գունավոր է իր մյուզիկալը, այտես գունավոր պիտի լինես։ Ռիմա ջան, նայ, այս ձերքերիդ այս մասից մենք խնդիր ունենք։ Այս։ Նայ, այս է որ։ Ինչ եմ անում։ Նայ, ճիշտ հենց հիմա որտեղից ասենք կտրված, այդտեղից մենք խնդիր ունենք միջև ներքև, ոնց որ առանձին լինի քո մարմնից։ Հա, բարոզա։ Հասկանում ես, հա, պիտի այս մատերից այդ միջով ուսդ ինքդ կարողանաս տիրապետես ու զգաս, պիտի փորձես դրանք էլ համադրես քո շարժումի մեջ, լավ, ամյած շարժվի, այդենց, պիտի ամբողջ ձերք հասկացողություն, այս մատից սկսվում միջև այս ուսերդ, լավ, պան։ Որ կներ ես էր իրեմ, որ հանդիսատեսին տեսվես մի ատես ենց աչկով արա ու ինչի, ասենց ոնց այդ չիքի էր, ասենց բան։ Հիմա լխկած ես արդեն, արդեն։ Էլիզաբետյան,
Նայ, նույնը Անահիտին ասեցի։ Նայ, ասեցի չի կան։ Այդ գիշես, չէ՞։ Այդ հատուկ ես մի քիչ ավելի շատն եմ ասում, որ դուք տեսնեք այդ տգեղը ձեր ուղեղում մնալ, հա։ Չգիտեմ, երկար ես հակրում, որտեղ մեծամասնությունս ես, լավ, խուսափում ես այս վիճակից, ինչքան հնարավոր է հավաքտի ոտքդ, լավ, որտեղ մի օրում մենք չենք կարող այս կեցվածքը փոխենք, եթե կկարողանաս, ասենք, այդ ծանրությունը մի ոտին տուր, հետո մյուս ոտքին տուր, բայց սենց մի կանգնի, որտեղ այս ծայրեր շատ վատա, շատ տգեղա, լավ։ Ջան։ Նայ։ Այն ինչ որ դու անում ես լավ է։ Գժոտա քո վիճակն է։ Կարող ես հանես։ Կարող ենք անել։ No woman no cry. No woman no cry. Ասելիկը դե տա, լավ, հետո կարող ես շան. Little darling, don't shit no this. No woman no cry. Say I remember when we used to sing. Հետո գալի՞ն չէ։ Hello government girl. And them Georgie make your fellows out of light. And they all, oh, no, no, no. Արտուր ջան, ըստեղ երկում ես, ընդեղ երկում ես, ես են երկն է, լավ, հետո անցած բանին շատ առաջ եկար, իմ համար լավ էր, բայց մի հատ ճշտի, բավական շատ առաջ էիր, ինձ դուր եկա, որտեղ ավելի զգացի, որ իմ հետ կոնտակտի մեջ էիր ավելի շատ։ Ինչու՞ ես դու ասա, որ նոտատալուց հետ եք գնում, դու ես։ Չէ։ Մեզ ասում են, որ կարևոր նոտատալուց սախ հետ են գնում։ Հա, հա, ես ասեցի, հա, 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 ես ասեցի, կուլմինացիայի ժամանակ ասում եմ բոլորս ենք ենցել լինում։ Այդ է, հետո կարող ես մի քիչ հետ գնաս, որպեսզի նույն բանի մեջ։ Այդ գնալուսներից վախենում եմ մի քիչ ես։ Փոքշանում ես։ Ուզում եմ հետ գնամ, վախ ունեմ մեջքով գնալուց։ Մեջքով չի կարելի պատտվել գնալ։ Չէ, դու ասես կողքով ինչ-որ շարժում ունես, որ մենակ դու ես անում, ոնց որ քեզ։ Հա, ի՞նչ ասես վիճակ։ Թեկուզ կարող ես այս վիճակով հետ գնաս, այստեղ հետ գնաս, այսենց կիսաբաց, որ ոչ մեջք լինես, ոչ էլ դիմաց լինես, հələ մի հատ արա։ Տենի, իսկ օրինակ ասենք երկում եմ, ուզում եմ շուտ կասեմ, ես դա անանեմ, դա կարելի է։ Կարելի է, բայց մի արա դու։ Բաշը մեջքով չի կարելի, չէ՞, հիմա որ մենք ասենք Չէ, կարելի է, այն օրը սոնային են, ոնց էինք դրել, մեջքով էր գնում էր, բայց այդ մի տեսակ ասելիք ունեինք, ինչ-որ բան ունեինք, բայց մեջքով չի կարելի ֆրա, ես դրանից վախում եմ, միշտ չեմ անում էլ։ Չէ, ոչ թե չի կարելի, եթե կարելի է սիրուն անալ, ինչ-որ պետք է այդ բանին կարող ես անես, բայց ինչի՞ դեմքը չտեսնենք, որ մեջքը տեսնեն։ Առաջին օտաները պարզ ասան, ինչ չի լսվում։ Thank you.
Երևան եկել այդ վերևի նոտան, որ ներքևից մի անգամից վերև էս նստում, խնդրում եմ շեշտով դիր, որ ինքը ներքևից չգա, այլ մի անգամից նոտայի վրա նստես։ Հանգիստանում եմ մելիզմը, իսկ ընդ էի սկում են, չեմ լսում բացարձակ։ Որ մելիզմը այդ վերջի մասը։ Գիտես ինչ, դու քո մելիզմը արա, դու ոչ մի բանի հետ գործ չունես։ Դա որ ինքը կրծքային ձենով անում, իսկ ես մտածում եմ դու արա, քո կրծքայինով արա, հետո։ Գիտես ինչ, արա երկրորդ մասից արդեն մի քիչ ուշ դուր էլի, քո մոտ շատ միապաղավ է։ Այո, ես ուզում եմ գնամ, բայց չեն դա։ Ինչի՞ իրան գնում են, էլի ինքը կրիշենդոյա, ինքը կրիշենդոյա անում երկրորդ մասը։ Էմոցիա չկա, բացարձակ առանց էմոցիայի ես։ Մի կենտրոնացի, ոչ մի բան, էմոցիա դուր թող գնա, ձայնը ինքն իրան կհոսի։ Արտուր, մի քիչ խնդրում եմ այդ կաչկան ավելի լավ դուր, հա։ Արի ասեմ, ան, արի ստեղ, ինչ է աղել, բա ինչ է պատահել, ինչի, ես խոսում եմ քո հետ, արի ստեղ, ինչ է աղել, հը, չեք ուզում նկատողություն անենք, հա, ան, չեք ուզում նկատողություն անենք, էլիս գնա, ես իրա հետ խոսում եմ, հա, չես ուզում, որ նկատողություն անենք ես, Անա, այդ կո հետ եմ խոսում, ինչ հայղը, ինչ ես նեղվում։ Հան բալա։ Չի ստացվում որ։ Դե բա պետք ա ստացվի, պետք ա ամեն ինչ անես, որ ստացվի, հիմա որ լացեցիր լացելով կստացվի, ինչի ստացվի, աշխատել ա պետք։ Ֆրազաները մի քիչ հետ տու, շատ ա, ինքը շատ պապսովի ես երգում ես երգը, շատ։ Մի լացի, ինչ ես լացում։ վերցրեցիր խփեց գարմոնիայի հետ ուշադիր եղի գիտես չէ որտեղ Սոն ջան հա այդ ուշադիր եղի այդ մասը դու ես ինչ էլ անում ես արա գարմոնիայի մեջ որ չխփի Thank you.
Ռիլաքս։ Լսի ինչ եմ ասում։ Ներքևներդ մի քիչ պնդոտ, հա սկսի։ Չեմ ասում շատ նապորտուր, բայց պնդոտ դուր։ Մեկ, հետո ճիչը, ճիչը, մի երկի ճիչը։ Հա, մի քիչ ռիչիտատիվն է ասա էլի այդ մասը, հա։ Շատ լավ է։ Մենակ ուրախadir եղի, սկիզբը քթի մեջ չգցես, հա, ահագին դուրս ա եկե քթից, ահագին, բայց at volnenie չգցես էլի քիթ։ Ռիմ, լավ չէր, գիտես։ Հա, այնքան ֆալշ նոտաներ կային մեկ։ Երկրորդ հերթին ներքևի նոտաներդ լրիվ սկում էր։ Տեղ-տեղ էր լսվում, բառ վաբշե չէր հասկացվում։ Ֆալշերդ շատ-շատ էին։ Հա, Արիմ ջան, գիտես ինչիցա, դու ավելավա քիչ շարժվի երկելու ժամանակ, շարժվի այնտեղ, որտեղ չես երկում։ Իսկ դու հակառակն ես անում, երկելու ժամանակ շարժվում ես, շունչդ կտրվում, հենց որ օտի գրիշա, որ պետքա շարժվես, չես երկում, այդտեղ չես շարժվում։ Եվ դուք դիտեք, ոնց ենք մենք սարքում մեր մազերը, ոնց ենք մենք սվում, պատրաստում համերգի, ասեք։ Գրիմս Արտուր ջան, Ադելը կքսեն, Գրիմը քսվող, Արտուրն է եկող բնակ։ Արտուրն էլ է քսվող։ Պլեջ ես ուզում ազի։ Այս օրագիրն էլ մտեցավ իր ավարտին, իսկ դա նշանակում է, որ ես պետք է ասեմ հաջողություն։ Հաջողություն։ Անելիք բանկն առաջարկում է 1 օրում հաստատվող ուսանողական վարկեր։